Paçik Zakaryan. Mohses Gorgisyan. Tatul Kırpeyan. Simon Paçik Gözyan. Civan Abrahamyan. Tigran Sarkisyan. Şahen Mehriyan. Sanvetsir 1957 թվականին Կալիֆորնիայում, Ֆրեզնոյի մոտ գտնվող Վասիլիա քաղաքում, ավարտեցիր Բերքլիի Կալիֆորնիա համալսարանի հնագիտության բաժինը. Բացի հայերենից տիրապետում էիր անգլերեն, ֆրանսերեն, պարսկերեն, ճապոներեն և թուրքերեն լեզուներին. 1980 թվականին միացար հայ ազատագրական գաղտնի բանակի նվիրյալներին և շատ շուտով դարձար այդ կազմակերպության գործունեության շարժիչ ուժը. 81 թվականին ձերբակալվեց իր առաջին անգամ. 83-ին կապերը թխզեց իր գաղտնի բանակի հետ ու գործեց իր միայնակ. 85-ին ձերբակալվեց իր երկրորդ անգամ. 1991 թվականին զինվորագրվեց իր Հայաստանի ինքնապաշտպանությանը, նույն տարի մեկնեց իր Արցախ. Անունը Մոնտե Մելքոնյան, ռազմիդաշտում դարձար ավո.
կրտացավ էիր ամեն ինչի նկատմամբ, հիշում ես։ Բսկպվում էր հոգիտ, երբ որերով տեղեկություն չունե իր զինյալներիցըտ։ Չի ասին, շետ չի ուազում ես կյունը դուրանիք։